Հայկական հերոստա եթերում գերիշխողը հերոստա սերիալներն են։ Ներվերս գերակ! Վայրենի ես դու! Հեք հոյակի որ չեմ սատկաստում, գմբրդիլոս! Յուրաքանչյուր աշխատանքային օր երեկոյան ժամերից մինչև կեսգիշեր հեռուստաէկրաններին են հայտնվում տարբեր սերիալներ, որոնցում շատ հաճախ ցուցադրվում են բռնության, ագրեսիայի դրվագներ։ Ազգային ժողովի ԲՀԿ խմբակցության պատգամավոր Գևորգ Պետրոսյանը բազմիցս խոսել է հեռուստաեթերը մաքրելու անհրաժեշտության մասին։ Ինչ են սպրդում եթերները? Այլանդակություն, անբարոյականություն, բռնություն, քանի թևավոր խոսք են հիշում միայն հարսնացում հյուսիսից կինոնկարից։ Ուրեմն Մուրադը ճապակն աչքիդի, սերով պիտի ստանի, այհա։ Եսօր միատ թևավոր խոսք ասեք այդ սերիալներից, թող տահաս չհնչի, բայց ես զզվում եմ այդ սերիալները նայելուց, դրա համար ես դրանց ոչ անվանումները գիտեմ այդ կինոների, այդ ֆիլմերի, ոչ էլ ուզում եմ իմանալ, դրանց կերպարները, սկսած, այնտեղ դերասան չկա, այնտեղ կա կապիկություն, դերասանը եղել է Մհեր Մկրտչյանը, Կարպ Խաչվանքյանը, Մուրադ Կոստանյանը, Վերչալույս Միրիջյան, նրանք են եղել դերասան, ամոթա որ մենք նրանց դերասան ենք անվանում։ Հայկական ամենաքննարկված սերիալ արտադրողը ռեժիսոր, սցենարիստ, պրոդյուսեր Դիանա Գրիգորյանն է, ով 2018 թվականին Հայաստանի Հանրապետության երրորդ նախագահի կոգմից պարգևատրվեց Մովսես Խորենացու մեդալով։ Սա դրվագ է նրա անհասցե ծնվածները սերիալից, որտեղ տղամարդը բռնություն է գործադրում կնոջ վրա, փորձելով մկրատով կտրել նրա քիթը։ Գրիգորյանի հեռուստասերիալները բարձր վարկանիշ են ապահովում տվյալ հեռուստաընկերության համար, սակայն խախտում են հեռուստատեսության ռադիոյի հանձնաժողովի կողմից մշակված հեռուստասերիալների մասին օրենքի մի քանի կետեր։ Վարույթը բացվել, մենք տեսել ենք այդ սերիալը, նա իսկապես ինքը խտացված կերպով հենց այդ սերիան, որի մասին գնումա, որ ինչ-որ գրեթե ավարտականները եւ ընդ այդ կրքերը խտացվեցին, նա իսկապես խախտում աստ մեզ եւ համապատասխան օրենքի, հեռուստատեսության եւ ռադիոյի եւ մեր հանձնաժողովի կողմից ընդունված չափորոշների մի քանի դրվագներ, բայց դա տևական աշխատանք է։ Մեր էքսպերտները պետք է նայեն իրավական վարչությունը, հա, պետք է գնահատեն հոգեբանները, որոնց մենք դիմում ենք, որպեսզի նրանք գնահատական տան։ Իսկ արդյոք հայ հասարակությունը դիտում է հեռուստասերիալներ եւ ինչ կարծիք ունի դրանց մասին։ Հավանություն տալիս եք հայկական հեռուստասերիալներին։ Ոչ մի անգամ, նա սերիալներ են, մեզ պետք չի։ Մեր հայկական ինչ որ ունենք, այ դրան թող ծուստան։ Չէ, ահա որ աչի լինում նայել։ Այն որ թերթում ես արտասամանյա ֆիլմերը, այնտեղ դաժե դերասաններն են հատ-հատ ընտրված։ Իսկ այստեղ ուղղակի երևի կան չէին գրել, եկել էին այդ խեղճ կինը չգիտեր ինչ ա, ես էլ նայում ա։ Ոչ մեկը դուրս չի գալիս։ Դիտում եք հայկական ֆիլմերը։ Որ հերոսասերիալներ։ Անհասցե ծնվածները եւ պատվի ծառավելը։ Որևէ կթադասիրակչական տարեր կարունակում են այդ սերիալները ցես։ Ինչ թվում ա, այո։ Ձեզ ինչով են օգնում։ Ինձ դեռես չգիտեմ։ Դերասան Սարգիս Գրիգորյանը, ով բազմաթիվ դերեր է ունեցել հեռուստասերիալներում եւ եղարվեստական ֆիլմերում, ցածր է գնահատում այսօրվա հեռուստասերիալների որակը։ 80% սերիալները ռեժիսոր չունեն։ Երկրորդ հերթին արագության վրա, իսկ արագության վրա որակ չկա։ Դերասանի կրթվածությունը պիտի ուշադրություն դարձվի եւ ընդհանրապես ռոպագանդային, թե մենք ինչ ենք ասում, ինչի մասին է այդ։ Այսինքն հանդիսատեսը մոռանում է, թե ինչի մասին է այդ ֆիլմը, երբ որ արդեն հասնում է վերջին, չէ՞ հիշում։ Գրիգորյանն այժմ չի ցանկանում նկարահանվել հեռուստասերիալներում, եւ դա ունի իր պատճառները։ Չեմ ուզում միայն փող աշխատելու համար անեմ, ախր արվեստի նշանակությունն ա կորում։ Ես ինձ լավ չեմ զգում, ես ինձ կոմֆորտ չեմ զգում, ես իմ սիրած գործով չեմ զգում։ Մի տպավորության ոնց որ ուրիշ մասնագիտության գնա։ Անընդհատ ամեն սերիալից սերիալ փոխվելով մոտավորապես 13 հատ սերիալում գլխավոր դեր եմ խաղացել։ Մենք մինչև հիմա կարոտել ենք մեր ժողովուրդ, մեր հայկական կինոներին։ Հազարից մեկ են ցույց տալիս։ Կիրակյորով ոչ թե ասենք ցույց են տալիս, մենք ենք մեր սարերը, չգիտեմ, Ձորի Միրո, մյուս այդ կինոները, որոնք հայրենասիրություն են քարոզում։ Ամբողջ օրը ինչ որ, չգիտեմ, իրենց արտաքինին չհետևող դերասան կոչվածներ ազդում են մեր նյարդերի վրա։ Հաջորդ սերիային դու չես հիշում ինչ ա եղել նախորդ, որովհետև հիշելու բան չկա։ Չնայած անընդհատ հնչող քննադատական կարծիքներին եւ հորդորներին, հեռուստաընկերությունները շարունակում են հեռուստադիտողին ներկայացնել բռնության, ատելության, ագրեսիայի բազմաթիվ դրվագներ պարունակող սերիալներ։ Ազգային ժողովի կրթության, գիտության, մշակույթի, սպորտի, սփյուռքի, երիտասարդության հանձնաժողովը օրերս հայտարարել է, որ աշխատանքներ են տարվում հեռուստատեսության եւ ռադիոյի մասին Հայաստանի Հանրապետության նոր օրենքի շուրջ եւ որ ստանձնում է այդ ոլորտում օրենսդրական բարեփոխումների իրականացման ողջ պատասխանատվությունը։